Հոկտեմբերի 1-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի Սև ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը Հայաստանում կմնա մինչև հոկտեմբերի 2-ը ներառյալ, բայց հոկտեմբերի 3-ից այն իր տեղը կրկին կզիջի հարավ-արևմուտքից ներթափանցող տաք օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության մի շարք շրջաններ ծածկված են այս ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին Հայաստանի առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առաջիկա երկու օրերին մեր երկիր կներթափանցեն ցուրտ օդային հոսանքներ, ինչի արդյունքում հոկտեմբերի 1-ից 2 ընկած ժամանակահատվածում օդի ջերմաստիճանը հանրապետությունում կնվազի 4-ից 6 աստիճանով, բայց հոկտեմբերի 3-ից հետո կրկին կբարձրանա։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 2-ից 7, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 3-ից 6, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում այս գիշեր կգրանցվի 3-ից 8, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը պետք է սպասել 6-ից 10, ցերեկը 13-ից 16, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 12, ցերեկը 13-ից 16 և Տավուշի հովտային գոտում գիշերը 11-ից 14, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 3-ից 6, ցերեկը 15-ից 18, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 13, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 13, ցերեկը 21-ից 24, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 12-ից 15, ցերեկը 23-ից 25 և Արմավիրի մարզում գիշերը 10-ից 14, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 4-ից 7, ցերեկը 16-ից 18, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 14, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 3-ից 6, ցերեկը 9-ից 12, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 12-ից 15 և հովտային գոտում գիշերը 12-ից 15, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 12-ից 14, ցերեկը 22-ից 24 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։